Օրվա գլխավոր իրադարձությունների տեղեկատվության պաշտարար լրատվականն է ցայք հեռուստաընկերության եւ ռադիոյի ուղիղ եթերում բարև ձեզ։ Նորությունները նախամարոտ։ Շիրակի մարզի անոթևանները, որոնք մեկ սենյականոց բնակարանի շահառուներ են համարվել եւ քաղաքաշինության նախարարության համապատասխան անձնաժողովը հաստատել է նրանց փաստաթղթային փաթեթները, որպես բնակարանի փոխհատուցում կստանան 3 միլիոն դրամ։ Շիրակի մարզի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանում հրապարակվել է ազատամարտիկ Հովանես Բաղդասարյանի դատավճիռը, վերջինիս դատապարտել ազատազրկման։ Մի քանի օր է, ինչ Մատախիսի գործով մեղավոր համարված Ամբաստանյաններից Մուսա Սերոփյանը մակուրոթը վայելում է ազատ, սեփական օջախ ներս ու դուրս անում հանգիստ խղճով։ Դեկտեմբեր 23-ին 5 ու 8 մագնիտուդ հզորությամբ երկրաշարժ է գրանցվել Սևծովի Վրաստանի Առափնյա հատվածում։ Երկրաշարժի էպիկենտրոնը գտնվել է Փոթի քաղաքից 65 կիլոմետր հյուսիս-արևմուտք։ Երկրաշարժը գրանցվել է Երևանի ժամանակով 17:32-ին։ Հիպոկենտրոնը գտնվել է 18.7 կիլոմետր խորության վրա։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության ազգային ծառայություն գործակալությունը տեղեկացրել է, որ երկրաշարժի ուժգնությունը էպիկենտրոնային գոտում կազմել է 7 բալ։ Հայաստանի Հանրապետությունում երկրաշարժը զգացվել է Գյումրի, Վանաձոր, Տաշիր քաղաքներում 3 բալ, իսկ Երևանում 2-ից 3 բալ ուժգնությամբ։ Սեյսմիկ պաշտպանության հյուսիսային ծառայության գլխավոր սեյսմապան Հեղինե Սարգսյանը նշել է, որ հետցնցումները տևական ժամանակ ընթացքի մեջ կլինեն։ Սկզբից տեղի ունեցավ փոքր ձայն, սկսեցին աբագիները շարժվել, հետո նոր լուստրան սկսեց տադանվել, ու ահագին երկար տադանում էր։ Այս երկրաշարժը ունի ֆորշոկ և մինչև հիմա շարունակում է հետցնցումները։ Շիրակի մարզի անոթևանները, որոնք մեկ սենյականոց բնակարանի շահառուներ էին համարվում քաղաքաշինության նախարարության համապատասխան հանձնաժողովը հաստատել է նրանց փաստաթղթային փաթեթները, որպես բնակարանի փոխհատուցում կստանան 3 միլիոն դրամ։ Այդ գումարը նրանք կարողանան տնօրինել ըստ ցանկության։ Կառավարության կողմից անոթևանին առաջադրվող որևէ պահանջ գոյություն չունի, ոչ տնակի քանտում ու ապամոնտաժում, ոչ էլ մեկ այլ քայլ։ Գումարի հատկացմամբ պետությունը անոթևանի առաջ իր պարտավորությունը կհամարի կատարած, ընտանիքը չի համարվի անոթևան և դուրս կգա հերթացուցակից։ Կառավարությունը բարի լուր ունի անոթևանների համար։ Առանձնահատուկ ձևով աչքերը փայլեցնելու պատճառ ունեն հատկապես մեկ սենյականոց բնակարանի շահառուները, բայց միայն նրանք, ովքեր բնակվում են գյուղական համայնքներում։ Նրանց որպես փոխհատուցում տրվելու է 3 միլիոն դրամ որպես անհատույց պետական ֆինանսական աջակցություն։ Ով գումարը ստանա, մեխանիկորեն դուրս է գալու բնակարանի ստացման հերթացուցակից, էլ չի համարվելու անոթևան, պետությունը նրանց նկատմամբ իր պարտքը համարելու է կատարած։ Շիրակի մարզում ընդհանուր առմամբ գյուղական բնակավայրերում հաշվառված 488 անոթևան կա, նրանցից 184 նախույրանում են ապրում, մյուսները այլ համայնքների բնակիչներ են։ Մեր մարզից այդ ծրագրից կօգտվում են 38 ընտանիքներ, չնայած գումարը հատկացված էր 57 ընտանիքի համար, 171 միլիոն դրամ գումար է հատկացված, բայց 57 ընտանիքներից շահառու են համարվում այս պահին 38-ը, նրանց մի մասը մահացել է, մի մասը մերժվում են։ Մերժումները Շիրակի մարզի գյուղական բնակավայրերի անոթևանների համար մեկ ընդհանուր պատճառ ունեն ժամանակի, երբ համայնքներում քարտեզագրման աշխատանքներ են իրականացվել, ով որտեղ բնակվել է, համարվել է այդ տարածքի սեփականատերը։ Վագոն տնակի բնակչին տրված սեփականության վկայականում այդ կացարանը հաստատված է որպես բնակելի սեփական տուն, ասում է Ջաջուրի փող գյուղապետը։ Նա բնակվում է վագոն տնակում, նրա վագոն տնակի մոտ մի քարային մաս չկա, գրված է բնակելի տուն, քարաշեն տուն, և նրանը մերժել են։ 2007 թվականին կազմված և հաստատված բնակարանի ստացման հերթացուցակի համաձայն Ջաջուրը 40 անոթևան է ունեցել, 3-ը արդեն մահացել են ինքստինքյան դուրս եկել հաշվառումից, 37-ը մնացել են մինչ օրս։ Տարիներ շարունակ տնակներում գոյատևած միայնակ անոթևանին ուրախացրել, հիմա էլ գցել են դռնեդուռ։ Դատարանից կուկա։ Թափածած ոտներ, թափածած ոտներ։ Փաստաթղթերը, փաստաբանը դա։ Չէ, կապ, փաստաբանը հեռախոսը կորցրել է։ Հա։ Զանգում ենք ուրիշ մարդ է գտել, դու ուրիշ մարդ է բերել է դատարան, ապա վերցրեք, երբ որ եկավ այդ իշխանը, տվեք իրան։ Այնքանը սպասեցի, որ ոտներ թափածած, Նորա ջան։ Ասիմ, այդ մարդիկ, այդ միլիցիայի շորերը հակյուն կանգնած մարդիկները կսեն, թե տղեկ են ճահել։ Մորքու ջան, վայ թե չկա ինքը այսօր։ Անյա տատիկն է փտած այս տնակում, ապրում է միայն։
միայնակ սեփականության վկայականում ժամանակավոր վագոն տնակը 2000-ականներին գրանցվել է որպես բնակելի քարաշեն տուն։ Սրա հետևանքով տիկինն այսօր զրկվել է 88-ին կորցրած սեփական տան դիմաց որպես փոխհատուցում տրվող 3 միլիոն դրամ ստանալու հնարավորությունից։ Տնակը շարքից դուրս է եկել տարին բոլոր տանիքը կատում է, առաստաղին էլ սնկեր են աճում, դռները պոկվել են, պատուհանները կախվել։ Մեծ սենյակներ, գոմ, հացատուն, մարակներ եւ այլն եկա, դպրոցը լրիվ կառուցվել է մեր շինարարության տեղը, դեակ գյուղապետը։ Քաղցրիկ տատիկն է, դարը կյանքով է ապրում, միայնակ է եւ մեկ սենյականոց բնակարանի շահառու, այսինքն 3 միլիոնը ստանալու հնարավոր թեկնածու։ Նա էլ է զրկված, սակայն պետության միլիոնը ստանալուց ի սկզբանե ջաջուրի գրանցում է ունեցել մեծ սեփական տուն ու ընտանիք էլ է ունեցել։ Այնուհետ աշխատանք գտել ու ժամանակավորապես գրանցվել է Գյումրիում, հետո խնդիրներ են ծագել ու տատիկը վերագրանցվել է ջաջուրում ու մինչ օրս ապրում է այս փոքրիկ տնակում։ Այն ժամանակ նանյանն էր, բայց ինչ տարբերություն Գյումրին, ինչ տարբերություն ջաջուրը։ Եվ իրանք հետ գրանցում էին ու հետ գրանցման հետ ես բնակվել եմ միջևորս տեղ։ Եվ դրա համար ես ճանաչվել եմ ան ու տևան։ Խնդիրն առկա է գրեթե բոլոր համայնքներում, միայն ջաջուրով չի սահմանափակվում, մեկ սենյականոց բնակարանի շահառու միայնակները պայքարելու են եւ դատարանում են վիճարկելու իրենց կարգավիճակի հստակեցումը, իսկ մեկից ավելի սենյակների տերերը պետք է սպասեն ու երբ ճանաչեն շահառու եւ քաղաքաշինության նախարարությունը հաստատի նրանց փաթեթները, իրենց տնամերձներում շինարարին տեղ հատկացնեն, քանի որ յուրաքանչյուրին հասանելի բնակարանը կառուցվելու է զբաղեցրած ներկա տարածքներում։ Արմենու Հիմինասյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ 2012-ին Հայաստանի տնտեսությունը աճել է շուրջ 7.1%-ով 4% միջին գնաճի պայմաններում։ Լրագրողների հետ հանդիպմանը հայտարարել է ֆինանսների նախարար Վաչե Գաբրելյանը։ Ըստ նրա աճը գրանցվել գրեթե բոլոր ոլորտներում։ 2012-ին Հայաստանի տնտեսությունը աճել է շուրջ 7.1%-ով 4% միջին գնաճի պայմաններում։ Սա ֆինանսների նախարար Վաչե Գաբրելյանի նախնական տվյալներն են անցնող տնտեսական տարվա վերաբերյալ։ Ըստ նրա աճը գնացել տնտեսության բոլոր ճյուղերում, բացի շինարարությունից։ Սակայն բացվում են, որ ամենի ու տարի շինարարության պարտում ևս կրեն պրոպորցիոնալ, քանի որ արդեն ունենք այդ Նախարարի խոսքերով տարին բարեհաջող է եղել նաև արտաքին առևտրաշրջանառության ցուցանիշների առումով։ Արտահանման աճը դեպի մասն է խոսքը ոչ բացարձակ ծավալներից, երազանցիներ ցուցանան շուրջ 2 անգամ։ Միջդեռ բացարձակ ծավալներով արտաքին առևտրաշրջանառության մեջ ներմուծումը շարունակում է շուրջ 3 անգամ գերազանցել արտահանմանը։ Թեև Վաչե Գաբրելյանի գնահատմամբ տարին բարեհաջող էր, սակայն բնակչության կենսամակարդակի վրա հայտարարվող տնտեսական հաջողությունները չեն անդրադառնա։ Իրական փոփոխություն արտադրության առումով ուրեմն չի լինի։ Դեկտեմբերի 25-ին կմեկնարկի Հանրապետության նախագահի 2013 թվականի փետրվարի 18-ին կայանալիք ընտրություններում թեկնածուների առաջադրումը։ Գրանցման համար անհրաժեշտ փաստաթղթերը կենտրոնական ընտրական հանձնաժողով պետք է ներկայացվեն մինչև հունվարի 4-ը։ Ինչպես Փաստինֆոյի թղթակցին հայտնել են կենտրոնական ընտրական հանձնաժողովի, չնայած այն հանգամանքին, որ առաջադրման համար սահմանված ժամանակահատվածը համընկել է Ամանորի և նախածննդյան տոների հետ, փաստաթղթերն ընդունելու համար բոլոր այդ օրերին հանձնաժողովի անդամներն ու աշխատակազմն աշխատելու են հեշտափոխով։ Հիշեցնեմ, ընտրական օրենսգրքի համաձայն Հանրապետության նախագահի թեկնածու առաջադրելու իրավունք ունեն կուսակցությունները համագումարի կամ մշտապես գործող մարմնի որոշմամբ և քաղաքացիները ինքնաառաջադրման միջոցով։ Ազատության կուսակցության ղեկավար նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը նախագահ ընտրվելու դեպքում խոճապի չի մատնվի, գիտի թե ինչպես դնել ամեն մի աղյուս, որ երկրում իրավիճակ փոխվի։ Կուսակցության 9-րդ արտահերթ համագումարում դեկտեմբերի 24-ին առաջադրվել է Հրանտ Բագրատյանի թեկնածությունը։ Ես շնորհակալություն եմ այդ ուրիշ տեղի գտնվում Արամ Սարգսյանը, Խաչատուր Կոկոբելյանը, Ալեքսանդր Արզումանյանը, Մաքեան Պետրոսը, Երջանիկ Աբգարյանը, Կիրակոսյան Արմենը։ Ազատություն կուսակցության ղեկավարը հնչեցնում է նրանց անունները ու հրավիրել է իր ղեկավարած կուսակցության 9-րդ արտահերթ համագումարին։ Հրավիրել էր բացառապես ՀԱԿ-ի ներկա և նախկին անդամ կուսակցությունների ներկայացուցիչներին։ Ոչ բոլորն էին արձագանքել, ՀՀՇ-ն պաշտոնապես ներկայացված չէր։ Ազատական լիբերալ արժեքների, հրապարակային քաղաքականության կողմնակիցներին նա տեսնում է ՀԱԿ-ում։ Կուսակիցներն էլ առաջադրեցին Հրանտ Բագրատյանի թեկնածությունը։ Հրանտ Բագրատյան։ Կոմ դեմ ձերնպա
Միաձայն ընդունվեց, իսկ Հրանտ Բագրատյան իր ելույթում նկատեց, որի տարբերություն 2008-ի համաժողովրդական շարժման, որը ըստ նրա ավելի շատ իշխանապողության շարժում էր, վերջապես հիմա հնարավորություն կա գտնել զուտ գաղափարակից մարդկանց։ Հակառակորդ Տևոն Տեր-Պետրոսյանի առաջադրման պատասխանի սպասում է, բայց նաև հայտարարեց, թե իր թեկնածությամբ երբեք Տևոն Տեր-Պետրոսյանի հետ ճանապարհ խաչաձևելու հարց չի լինի։ Նախագահ Տեր-Պետրոսյանի հետ ես հիանալի հարաբերությունների մեջ եմ, կարծում եմ դա այդպես է եւ մենք երբեք հարց չեմ կարծում խնդիր կունենանք իրար ճանապարհ խաչաձևելու։ Ես այդ նման մտադրություն չունեմ։ Սա որ հստակ լինի։ Բայց կա նաև այն, որ կյանքն առաջ է գնում եւ նոր իրողություններ կան։ Նա իշխանության չի ձգտում, ամբիցիաներ էլ չունի։ Եթե առաջադրվելի վերջնականապես նրա խոսքով ահագին տոկոս կհավաքեն։ Համագումարի ներկա ազատ դեմոկրատները որոշում կկայացնեն առաջիկա շաբաթվա ընթացքում, այնպես որ քանի դեռ թեկնածուները եւ ծրագրերը հստակ չեն, Խաչատուրք Հոգոբելյանի համար դժվար է կողմնորոշվելը։ Միայն բարեկամությունը հիմք չէ պաշտպանելու համար։ Շատ կարևոր է նաև թե ով ինչպեսի ծրագրերով հանդես կգա։ Լևոն Տեր-Պետրոսյան եւ Հրանտ Բագրատյան թեկնածուների հնարավոր առաջադրումներն էլ իրենց կուսակցության դիրքորոշման վրա չեն ազդելու։ Ես նպատակ չունեմ մեկնաբանելու Հրանտ Բագրատյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի առաջադրումները փոխադարձ խաչվելու հանգամանքը եւ այլն։ Ես կարծում եմ, որ որից է քաղաքական ուժի մոտեցումները պետք է պայմանավորված չլինի այլ քաղաքական ուժի մոտեցումներով։ Դու ինչ ես ուզում Տեր-Պետրոսյանից, որ ես ասեմ, ասեմ քեզնից բրդեմ։ Լևոն Տեր-Պետրոսյանի համագումարյան ելույթի մասին Սասուն Միքայելյանը ոչինչ չասաց, բայց դուր էր եկել Հրանտ Բագրատյանի ելույթը հասանելի էր եւ պարզ։ Հարցին, թե երկուսի առաջադրվելու դեպքում ում կսատարի, պատասխանեց. Եթեներեն կլինի մի քանուրից։ Բոլորը շարունակում են եթեներով խոսել։ Միայն հունվարի 4-ին հստակ պատկեր կունենանք թե թեկնածուների, թե նաեւ նրանց սատարողների կամ չսատարողների մասով։ Սեպտեմբերի 22-ին Թեքեյան կենտրոնում տեղի է ունեցել Ռամկավար ազատական կուսակցության հանրապետական վարչության ընդլայնված նիստ։ Օրակարգում եղել է մեկ հարց կուսակցության դիրքորոշումը առաջիկա նախագահական ընտրությունների վերաբերյալ։ Նիստի ավարտին ընդունվել է որոշում Ռամկավար ազատական կուսակցությունը նկատի առնելով Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի արդյունավետ եւ հավասարակշռված քաղաքական գործունեությունը, որի արդյունքում Հայաստանի Հանրապետությունը աստիճանաբար բարելավում է իր տնտեսական եւ քաղաքական կացությունը, որոշում է պաշտպանել նրա թեկնածությունը եւ սատարել նրան ընտրությունների ընթացքում։ Ազգային ժողովի պատգամավոր Մհեր Սեթրակյանը առավոտյան հայտարարություն է տարածել, որում վերջինս ափսոսանք է հայտնում ԱՄԵԿ Plus հեռուստաընկերության լրագրող Մհեր Արշակյանին իր լրագրողական գործունեությունն իրականացնելու ժամանակ վիրավորելու համար։ Հայտարարությունում մասնավորապես ասվում է «մեջբերում է»։ Ափսոսում եմ, մի քանի օր առաջ ազգային ժողովում իմ եւ ԱՄԵԿ Plus հեռուստաընկերության լրագրողի միջև տեղի ունեցածի համար։ Այո, արգաժան լրագրողին հաջողվեց ինձ նյարդայնացնել, հետո ամենախնամքով մոնտաժելով աղավաղել իրողությունը, բայց դա երևի այլևս կարևորել չէ։ Սա թերևս հենց այն դեպքն է, երբ եւ լրագրողը եւ պատգամավորը մեր ողջ հասարակությունից, մասնավորապես բոլոր լրագրողներից ներողություն խնդրելու կարիք ունեն։ Մեկը լրագրողական էտիկան խախտելու, մյուսը պատգամավորական։ Ես անկեղծորեն իմ ափսոսանքն եմ հայտնում նյարդային պային հնչած խոսքերի համար, մեջբերման ավարտ։ Հիշեցնեմ, որ լրագրող Մհեր Արշակյանը պատրաստվում էր դիմել դատախազություն, եթե պատգամավոր Սեթրակյանը հանդես չգար հրապարակային ներողությամբ։ Սեթրակյանն այսօրվա հայտարարությամբ, սակայն ըստ ԱՄԵԿ Plus-ի, ոչ միայն ներողություն չի խնդրել, այլև խեղաթյուրել է իրականությունը, մասնավորապես տեսանյութը մոնտաժելու կամ պատգամավորին սադրելու մասով։ Ուստի Մհեր Արշակյանը կդիմի ազգային ժողովի էթիկայի հանձնաժողովին, իսկ դրանից հետո կորոշի հետագա անելիքը։ Շիրակի մարզի ընդհանուր իրավասության առաջինատյանի դատարանում հրապարակվել է ազատամարտիկ Հովանես Բաղդասարյանի դատավճիռը։ Վերջինիս դատարանը մեղավոր է ճանաչել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով եւ 325 հոդվածի առաջին մասով։ Համբաստանյալ Հովանես Միքայելի Բաղդասարյանի մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 325 հոդվածի առաջին մասով, 178 հոդվածի 3-րդ մասով։ Քրեական օրենսգրքի 325 հոդվածի առաջին մասով դատապարտել ազատազրկման 1 տարի ժամկետով։ Հայաստանի անկախության հռչակման 23-րդ տարեդարձի կապակցությամբ 26/05/2011 թվականի համաներում հայտարարելու մասին որոշման առաջին կետի առաջին ենթակետի հիման վրա նրան ազատել պատժի կրումից։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 178 հոդվածի 3-րդ մասով դատապարտել ազատազրկման 4 տարի ժամկետով։
Մի քանի րոպեում հրապարակվեց դատավճիռը։ Այնինչ ազատամարտիկ Հովհաննես Բաղդասարյանի դեմ հարուցված քրեական գործի քննությունը երկար ժամանակ ընթանում էր։ Ամբաստանյանը չընդունեց առաջադրված մեղադրանքը եւ պնդեց, որ իրեն անարդարացիորեն են մեղադրել։ Այն դեպքում, երբ Լեռնային Ղարաբաղում կենացում ահու կռիվ է տպել ժամանակին։ Ընթացող դատական նիստերի ժամանակ ամբաստանյալի շահերի պաշտպանը պահանջում էր նոր դատաբժշկական փորձաքննություն նշանակել եւ պարզել, արդյոք կանտուզիա կոչված հիվանդությունը ամբաստանյալի մոտ առկա եղել հենց մարտական գործողությունների ժամանակ, սակայն դատարանը այն անհիմն համարեց։ Անհիմն համարեց նաև գեներալ լեյտենանտ Մանվել Գրիգորյանին դատարան կանչելու միջնորդությունը։ Պաշտպանը դժգոհ է դատավարության ընթացքից, վճիռը համարում է անաշթար։ Պետությունը ցանկանում է բյուջեն լցնել, բայց երևի սխալ ուղղությամբ է գնում, օլիգարխներին թողել է, ասենք թե կրված անձինք հետ մի քանի կոպեկ ստացել են, ուզում են նրանց միջոցով բյուջեն փոխբերել, ցույց տալու համար, որ իբր թե արտարություն է վերականգնում այն անձինք, որոնք չպետք է ստանային թոշակ ստացել են, բայց այն անձինք, որոնք կրվել էին եւ նույնիսկ թոշակ ստանալու իրավունք չունեն, պետք է ստանան։ Իսկ ինչ ասենք այն անձանց, որոնք ընդհանրապես այս երկիրը թալանում ու կեղեկում են։ 3 տարի ազատազրկումը եւ 3 միլիոն դրամի գանձումը պաշտպանը համարում է անարդարացի, քանի որ Հովհաննես Բաղդասարյանն ապրում է սոցիալապես ծանր պայմաններում։ Ինձ համար կոնկրետ կանխատեսելի դատավճիռ է, ես պատրաստ եմ այս դատավճիռին, ես գիտեի, որ այսպես էլ պետք է հարցը լուծվի, որովհետեւ ըստ էության մեր դատարանից այլ բան ակնկալել չի կարող։ Ճիշտ է, վերջերս մեր դատարանը արդարացման դատավճիռ կայացրեց պարոն Մովսեսյանը, սակայն պետք է ասել, որ այդ դատավճիռի համար մինչ այդ էլ հայտնել է 9 տարի պահանջվել։ 4 տարի կործրել եմ առողջությունս, 4 տարի կործրել եմ իմ կյանքի լավագույն երիտասարդ տարիները, կործրել եմ հայրենիքի համար, առողջության դեղերից փողը ձեռիցս խլում է։ Պետությունը ինձի պիտի տա, ոչ թե ես պետական աշխատողը, եթե անցնում է կենսաթոշակի, պետությունը պարտավոր է լավագույն աշխատանքի համար մարդու նշանակել կենսաթոշակ։ Նույն պայմաններով ես իմ կյանքս եմ դեմ տվել հայրենիքին, կործրել եմ առողջությունս, վիրավորվել եմ, ստացել եմ կենսաթոշակ, չի նշանակել, ես կողոպտել եմ պետությանը։ Ազատամարտիկը հրապարակված վճիռի հետ չի հաշտվում, բողոքելու է մինչև իրեն արդարացնեն։ Կբողոքենք վերասկիչ դատարան, ընդեղ թող տան արտարացի դատարանի որոշումը։ Պաշտպան Թամարա Յայլոյանը եւս բողոքարկելու է դատավճիռը։ Վերջինս նշում է, որ իշ պաշտպանյալին դատական նիստերի ժամանակ քաղցած են բերել, պաշտպանը շեշտեց, որ դա արդեն օրենքի խախտում է։ Թույսեր ունեմ վճարաբեկ դատարանը ինչ որ բան կփոխի, սա առաջին հերթին։ Բացի դրանից նաև հույսեր ունեմ, որ եթե նույնիսկ այնտեղ չլինի, եվրոպական դատարանը անպայման գոնե կոնվենցիայի 3-րդ հոդվածով անմարդկային վերաբերմունք, որին պաշտպանյալ քաղցած վիճակում բերում էին դատական նիստի, գոնե դրա համար խախտում կգտնի այս գործով։ Կիմայաշատյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Դեկտեմբերի 18-ին Մատախիսի գործը հասավ հանգուցալուծման, արդարացվեցին գործով ամբաստանյալներ համարվող Մուսա Սերոփյանը, Ռազմիկ Սարգսյանն ու Արայիկ Զալյանը։ Նրանց դատարանը ճանաչեց անմեղ։ Հիշեցնեմ, որ հայտնի դարձած Մատախիսի գործը քննվում էր արդեն 9 տարի, իսկ հանցագործությունը դեռ լիովին բացահայտված չէ եւ իրական մեղավորները ազատության մեջ են։ Մի քանի օր է, ինչ Մատաղիսի գործով մեղավոր համարված ամբաստանյալներից Մուսա Սերոփյանը մաքուրոթը վայելում է ազատ սեփական օջախ ներսու դուրսանում հանգիստ խղճով։ Ինչպես նրա, այնպես էլ տանեցիների ուրախությունը լիակատար է, վերջապես արդարությունը տոնեց իր հաղթանակը։ Մենք միշտ է մեր հույսը մեր Աստծո վրա ենք դրել, Աստված կա էլի վերև։ Մատաղիսի զորամասում կայացած հայտնի դեպքից հետո այս գործը քննվում էր արդեն 9 տարի։ Ինչպես Մուսան է ցավով նշում, իր 20-ամյակը հենց Ստեփանակերտի դատարանի դալիճում է նշվել։ 20 տարեկան ժամանակս է Ստեփանակերտում, որ 15 տարի որ կարդացին այդ ժամանակեր։ Ինձ 20 տարիս այնտեղ դատարանի դալիճն ենք նշել։ Երևանում տվեցինք վերակնիշ դատարանում, մեզ այնտեղ ծմա տվեցին։ Հետո բողոքարկեցինք վճռաբեկ դատարան, վճռաբեկ դատարանը մեզ գործը հետ ուղարկեց, անհիմն վիճակից հանեց, այդ ծմայից ազատեց եւ գործը ուղարկեց հետ քննություն։ Հետաքննությունն էլ գործում արկա փաստերն առանց փոփոխության ենթարկելու ուղարկում է Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարան։ Այստեղ մի քանի տարի դատական նիստը շարունակվում է եւ դեկտեմբերի 18-ին հրապարակվում վճիռը։ Մինչ այդ, ինչպես Մուսա Սերոփյանն, այնպես էլ Բաղդակից ընկերներ Ռազմիկ Սարգսյանն ու Արայիկ Զալյանը բանտում անցկացնում են ուղիղ 3 տարի։ Դժվար էր մեր համար, բայց մեր սիրտը այնքան հանգիստ էր, որովհետև մենք ինչ որ մի բան արած չես, միշտ սպասում ես, որ կարողա վարգյան առ վարգյան գանկես դուս հանեն, ասեն, որ դու ոչ մի բանից տեղյակ չես։
Իսկ այդ տարիներին նրանք այդ թվում եւ Մուսան ունեին երազանք՝ ամուսնանալ, կազմել ընտանիք, ունենալ երեխաներ ու ապրել ինչպես բոլոր ազատ մարդիկ։ Գործի քննության տարիներին Մուսան հասցնում է իրականության վերածել երազանքը։ Որսկուրիս աղջիկը հարսանիքի ժամանակ տեսա Վիկտորիային, այնտեղ դուրս եկավ, իրար հետ ընկերություն արեցինք ու պսակվանք իրար հետ։ Կյանքում չէի մտածի, որ Մուսայի հետ կարող են ընկերություն անեմ։ Հետո հարսանիքին տեսանք, հետո եկավ ինձ հետ խոսեց եւ այդ ժամանակ իրար հետ մոտիկից ծանոթացանք։ Կնոջ հետ արդարության համար պայքարում են նաեւ ընտանիքի մյուս անդամները, Մուսայի ծնողները, հարազատ բարեկամները, փաստաբաններ ու հասարակական մի շարք կազմակերպություններ։ Անմասն չի մնում եւ բողոքն իր ուրույն ձևով է արտահայտում Մուսայի տատիկը։ Հենց առաջին րոպեից Ռոզա տատիկը հավատացել է Թորանան մեղությանը։ Մուսան իրպես երիտասարդի կյանքը խլել չէր կարող։ Նա նույնիսկ ճանչ չի տրորել, մինչ օրս արցունքն աչքերին, ասում է տատը։ Մուսա ջան, արի մի մեռնեմ ջանի, դես ճանչը ցած կծրա, երեխան չխած։ Այս տատ, աստված դու ոնց ելա հոգի տվի։ Ինչ դեռամ ցած կծնեմ։ Կինը Վիկտորիան էլ է համոզված եղել, որ ամուսինը չի կարող մարդասպան լինել։ Հավատացել է ու այդ հավատով էլ սատարել նրան, պայքարել մինչև վերջ, ամուր ընտանիք ունենալու հեռանկարով։ Նրա այդ պայքարում էի ուժեի տալիս կողքից, որ մենք հաղթարենք, որ մեզ կյանքում ոչ մեկ չբաժանի։ Երբ որ ամբողջ կազմակերպությունը 24-27 կազմակերպություն մեզի թիգուն կեղան, փաստաբանի օգնությամբ, այդ կազմակերպությունների օգնությամբ ցույցեր երեցին, կանգնան մեր կողքին, արդեն հավատացինք, որ արդարություն կարող է եղնի։ Իսկ բանտում անցկացրած տարիներն իրենց հետ կթողել են անմեղ մեղադրյալների կենսագրական էջերում, առողջական խնդիրներն էլ իրենց հերթին են գլուխ բարձրացրել։ Երեխեքը ներվային են ընկել, հոգեկան վիճակները սախ, մի բառ չեն կարա հետը խոսանք։ Մուսան թեև ազատության մեջ է, նրա անմեղությունն էլ ապացուցված, բայց գործի քննությունը նրան հանգիստ չի տալիս։ Մենք ինչ որ քայլեր կձեռնարկենք, որպեսզի դուժողները համոզված լինեն ամեն ձևի, իրանք իրանց խիղճն է հանգիստ լինելու համար, կօգնենք իրանց հետ, որպեսզի գտնենք իրական հանցագործին։ Արչևում ամանորն է։ Մուսան ու ընտանիքի անդամները 9 տարի անց առաջին անգամ հանգիստ խղճով են դիմավորելու գալիք տարին։ 2013-ը նրանց համար սպասելիքներով ու ակնկալիքներով լի տարի է։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Դեկտեմբերի 23-ին ժամը 15:30-ի սահմաններում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության զորամասերից մեկի մարտական հենակետում հայտնաբերվել է ժամկետային զինծառայող շարքային 20-ամյա Դավիթ Սարգսյանի դին՝ մահացու հրազենային վնասվածքով։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունն էլ հայտնում է, որ առավոտյան զորահավաքականից զորամաս տեղափոխվելու ճանապարհին վատացել և հոսպիտալում հանկարծամահ է եղել նորակոչիկ Նորայր Նվերի Սահակյանը, ծնված 1994 թվականին։ Այս դեպքում նույնպես հարուցվել է քրեական գործ, հանգամանքները պարզվում են։ Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Արծրուն Հովանիսյանը դեկտեմբերի 24-ին անդրադառնալով նորակոչիկի մահվան փաստին խորհուրդ է տալիս զերծ մնալ շտաբի ենթադրություններից։ Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարն ասում է, որ չպետք է շտաբի ենթադրություններ անել, թե անտեսելով տղայի հիվանդությունը նրան բանակ են զորակոչել։ Ծնողներն ասում են, որ տղան առողջ է եղել, նույնը հաստատել է ռազմաբժշկական հանձնաժողովը։ Խորհուրդ կտամ ընդհանրապես զերծ մնալ նման նախնական գնահատականներից։ Կա հետաքննություն, մի քիչ վստահեք դրան, ասում է Արծրուն Հովանիսյանը։ Պաշտպանության նախարարությունն ամփոփում է տարին դրական գնահատելով աշխատանքները տարբեր ուղություններով։ Թեև հրադադարի ռեժիմի խախտման դեպքերն ավելացել են, բայց դրան զուգահեռ բարձրացել է մեր բանակի մարտունակությունը։ 2010-ին հայ-ադրբեջանական սահմանին հրադադարը խախտվել է 7300 անգամ, 2011-ին մոտ 13000, այս տարի դրան գերազանցում են 160000-ը։ Չնայած հայկական կողմն արձագանքել է ոչ բոլոր կրակոցներին, թշնամու կորուստներն ավելի շատ են եղել։ 9-ից 10 անգամ քիչ ենք պատասխանել մենք կերակով, բայց այդ 9-ից 10 անգամ քիչ կերակով ինչ կորուստներ եք պատճառել հակառակորդին, այսա արդեն թողում եմ ձեր հաշվելու։ Տուկիկները դուք պատկերեք ստանաք եւ իդեպ ասեմ ձեզ, որ այս թվական ցուցանիշներով կարելի լավագույնս հասկանալ զինված ուժերի կատարած խնդիրների արդարացություն եւ մարդունակության աստիճանը։ Քանի կորուստ է ունեցել հայկական բանակը 2012-ին դեռ հայտնի չէ։ Ամփոփ պատկերը պարզ կլինի հաջորդ տարվա սկզբին։ Զոհվածների ծնողների դժգոհությունները պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարի կարծիքով ճիշտ հասցեագրված չեն։ Եթե տեղի է ունեցել հանցանք, մեղավորները պետք է պատժվեն, իսկ եթե ծնողներն այդ պատժից գոհ չեն, սա արդեն իրավապահների խնդիրն է։ Արծրուն Հովանիսյանն ասում է, նախարարությունում կադրային փոփոխությունների հիմնական պատճառը հանցանքներն ու զանցանքներն են։ Փոփոխություններն ավելի շատ են, պարզապես հասարակությունն իմանում է միայն
կարևորների մասին, երբ պաշտոնը թողնում են բարձրաստիճանները։ Միջին հրամանատարական նողագում տեղի ունեցած պաշտոնանգությունները, պատիժները, կադրային փոփոխությունները միշտ չէ որ լուսաբանվում են, եւ դրանք մեկ տասնյակ չեն։ Երեք առավոտյան զորահավաքականից զորամաս տեղափոխվելու ճանապարհին վատացել եւ հոսպիտալում հանկարծամահեր եղել 1994 թվականին ծնված Նորայր Սահակյանը։ Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարն ասում է, որ պետք չէ շտապ ենթադրություններ անել, թե անտեսելով տղայի հիվանդությունը նրան բանակ են զորակոչել։ Ծնողներն ասում են, որ տղան առողջ է եղել, նույնը հաստատել է ռազմաբժշկական հանձնաժողովը։ Խորհուրդ կտամ ընդհանրապես ձեզ տնել նման նախնական գնահատականներից։ Խնդրում եմ ուղղակի։ Կա հետաքննություն, մի քիչ վստահենք այդ ամենիցի։ Նախարարությունում կազմակերպված ասուլիսից մի քանի ժամ անց ցավալի լուր ստացվեց։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության զորամասերից մեկի մարտական հենակետում հայտնաբերվել է ժամկետային զինծառայող շարքային 20-ամյա Դավիթ Սարգսյանի դին մահացու հրազենային վնասվածքով։ Փաստի առիթով հարուցվել է քրեական գործ։ Խնդիրներից բացի նախարարությունն այս տարի լուրջ ձեռքբերումներ է արձանագրել։ Մարտունակության բարձրացման նպատակով անցկացվող զորավարժությունները նոր մակարդակի են հասել օգտագործված զինատեսակների, անձնակազմի եւ նոր սցենարների առումով։ Ռազմարդյունաբերության ոլորտում շոշափելի արդյունքներ կան, շեշտը դրված է ճշգրիտ հարվածող միջոցների վրա։ Շարունակվում են նաեւ այլ երկրներում հայ զինվորականների վերապատրաստման ծրագրերը։ Մեծ քանակությունը կարող է Ռուսաստանի դաշնությունը։ Այնտեղ քանակությունը գերազանցում է 250 և կուրսանտների և սպաների։ Հաջորդ մեծ քանակությունը ամերիկանացան համար։ ԱՄՆ-ն վերապատրաստված ազնագազմի քանակությունը վերապատրաստված և վերադարձած։ Այս տարիների ընդհանուր քանակությունը գերազանցում է 200։ Սպաների համար նախատեսված շենքերի կառուցումն էլ ընթացքի մեջ է։ Հաջորդ տարի կապիտալ վերանորոգվելու է 5 բնակելի շենք, դրվելու են ևս 3-ի հիմքերը։ Նախարարությունում դեռ քննարկվում է կարևոր հարցը՝ շենքերը լինելու են ծառայողական, թե զինվորականները կարող են սեփականաշնորհել դրանք։ ԵԱԿ Միսկի խմբի ամերիկացի համանախագահը փոխվել է ադրբեջանական թրենդ գործակալության փոխանցմամբ դեսպան Ռոբերտ Բրատկեն ավարտել է Միսկի խմբի համանախագահի իր առաքելությունը։ Ադրբեջանը ու Միացյալ Նահանգների դեսպանությունից հայտնել են, որ ժամանակավոր համանախագահի նշանակվել Յան Քելին, ով մինչ նոր մշտական համանախագահի նշանակումը ժամանակավորապես կփոխարինի Բրատկեին։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը շնորհակալություն է հայտնել Բրատկեին համանախագահի պաշտոնում 3 տարի աշխատելու համար եւ հաջողություններ է ցանկացել նրան հետագա գործունեությունում։ Ռումինիայի էկոնոմիկայի նախարար է դարձել Հայազգի Վարուժան Ոսկանյանը։ Ոսկանյանը նաև հայոց ցեղասպանության մասին շշմիչների գիրք վեպի հեղինակն է։ Վեպը Ռումինիայում ճանաչվել է լավագույն գրական ստեղծագործությունը եւ արժանացել Ռումինիայի ակադեմիայի գլխավոր մրցանակին։ Վիկտոր Պոնտայի կառավարության նոր կազմը խորհրդարանը հաստատել է դեկտեմբերի 21-ին։ Ոսկանյանի ենթակայության տակ կլինեն նաև երկու նախարար պատվիրակներ՝ էներգետիկայի եւ փոքր եւ միջին բիզնեսի, բիզնես միջավայրի եւ տուրիզմի նախարարները։ Ադրբեջանի Թարթարի շրջանի ոստիկանության աշխատակիցը կացնահարել է գործընկերոջը, ինչպես տեղեկացնում է ադրբեջանական ապագործակալությունը, ոստիկանության սերժանտ Իմրան Բաբիրովը վիճաբանության ընթացքում կացնով հարվածել է մեկ այլ սերժանտի։ Տուժող Սիավուշ Հաջիևը տեղափոխվել է հիվանդանոց։ Սերժանտ Բաբիրովը ձերբակալվել է, հարուցվել է քրեական գործ։ Հնդկաստանի իշխանությունները փակել են երկրի մայրաքաղաք Նյու Դելիի ճանապարհները ցուցարարների երթը դեպի նախագահական նստավայր կանխելու համար։ Կենտրոնական գրասենյակների շատ աշխատակիցներ, ուսանողներ մեծ դժվարությունների են հանդիպում ճանապարհների շրջափակման պատճառով։ Փակվել է նաև նախագահական նստավայրի շրջանում գտնվող մետրոյի 9 կայարան։ Հնդկաստանում խռովությունները ծագել են այն բանից հետո, երբ դեկտեմբերի 16-ին մի խումբ հարբած տղամարդիկ ավտոբուսում բռնաբարել էին 23-ամյա ուսանողուհու։ Ցուցարարները պահանջում են հանցագործներին դատապարտել մահապատժի։ Հնդկաստանի վարչապետը ցուցարարներին կոչ է արել հանգստություն ցուցաբերել։ Վարչապետը խոստացել է անել հնարավորը Հնդկաստանի քաղաքների փողոցներում անվտանգությունը ուժեղացնելու համար։ Ավելի վաղ ոստիկանները ցուցարարներին ցրելու համար կրակ էին բացել նրանց ուղությամբ, կիրառել էին արցունկաբեր գազ, ջերցան մեքենա։ Ցուցարարները եւ ոստիկանության միջև բախումների հետևանքով տուժել է ավելի քան 140 մարդ։ Օտարերկրացի զբոսաշրջիկները վնասել են մայաների ամենախոշոր տաճարը։ Նրանք այնքան են ոգևորվել աշխարհի վերջը դիմավորելու մտքից, որ արդյունքում սրբավայրը վերականգնել հնարավոր չէ։ Խոսքը Գվատեմալայում գտնվող Տիկալ տաճարի մասին է, որը մինչ մեր օրերը պահպանված մայաների ամենամեծ սրբավայրն է։ Մարդկության վերջին օրը դիմավորելու համար այնտեղ էր ժամանել առնվազն 7000 զբոսաշրջիկ, ովքեր բարձրացել են բուրգի վրա եւ մասամբ վնասել այն։ Գվատեմալացի մշակութաբաններն արդեն խնդրել են զբոսաշրջիկներին հիշել, որ բուրգը ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցուցակում գրանցված հուշարձան է։
Ջերմաստիճանային նոր հետազոտությունները ցույց են տվել, որ Անտարկտիդայի սառույցի շերտը տաքանում է 2 անգամ ավելի արագ, քան նախկինում ենթադրվում էր, տեղեկացնում է BBC-ն։ Մտավախություն կա, որ այս տենդենսը կարող է հանգեցնել սառույցի ավելի արագ հալչելուն, ինչը իր հերթին կնպաստի օվկիանոսի ջրի մակարդակի բարձրացմանը։ Հաստատվել է, որ ջերմաստիճանը 2.4 աստիճանով ավելի բարձր է, քան 1958-ից 2010 թվականների միջին ջերմաստիճանը։ Գիտնականները նշում են, որ դա ակնհայտորեն մատնանշում է գլոբալ տաքացում, ըստ նրանց դա կարող է պայմանավորված լինել խաղաղ օվկիանոսից եկող տաք օդի ազդեցությամբ, սակայն գիտնականները պատրաստ չեն նշել, որ դա մարդկության ազդեցության հետևանք չէ։ Մեծ Բրիտանիայում հորդառատ անձրևներից առաջացած ջրհեղեղի պատճառով հարյուրավոր բնակիչներ տարհանվել են։ Great Ouse և Severn գետերը դուրս են եկել ափերից և ջրով ողողել հսկայական տարածքներ։ Հատկապես տուժել է Շոտլանդիան, ջրի տակ են անցել Յորք նավահանգիստը, ավելի քան 300 տուն։ Օթերևութաբանների կանխատեսմամբ անձրևները դեռ կշարունակվեն։ Ինչպես հաղորդում է ՌԻԱ Նովոստին, Ռուսաստանում ցերտերի պատճառով 1210 մարդ է տուժել, որոնցից 538-ը հոսպիտալացվել են, 88 մարդ մահացել է։ Խիստ ցերտերը Ռուսաստանում արդեն շարունակում են մեկ շաբաթից ավելի։ Ցերտերն արդեն կոմունալ համակարգում վթարների պատճառ են դարձել, դպրոցներում տեղափոխվել են պարապմունքները։ Օթերևութաբանների կանխատեսումներով դեկտեմբերի 27-ից 28-ին արդեն երկրի կենտրոնական մասում եղանակը կմեղմանա։ Վրաստանի նախագահ Միխայել Սաակաշվիլին զբոսանքից վերադառնալիս սայթակել է և ընկել սառած գետակը, դա տեղի է ունեցել այն ժամանակ, երբ նա անցնելիս է եղել փոքրիկ փայտյա կամրջի վրայով։ Թուրքական ՏՏ Հաբերի տարածած տեսանյութում երևում է, թե ինչպես են թիկնապաները անմիջապես Սաակաշվիլին օգնում դուրս գալ ջրից, դրանից հետո Սաակաշվիլին թիկնապաների հետ ուղղաթիռով հեռացել է դեպքի վայրից։ Ֆինլանդիայի իշխանությունները հայտնել են, որ ձմեռ պապը այս գիշեր դուրս է եկել Լապլանդիայի իր կալվածքից ու սկսել է համաշխարհային շրջագայությունը։ Նշվում է, որ աշխարհի բոլոր երեխաներին նվերներ բաժանելու համար ձմեռ պապը պետք է կտրի 466 միլիոն կիլոմետր ճանապարհ։ Մեծանալու զուգահեռ շատ մարդիկ սկսում են կասկածել, թե ինչպես կարող են բոլոր նվերները տեղավորվել մի պարկի մեջ, բայց դա հեշտ է բացատրել։ Ձմեռ պապը օգտվում է նոր տեխնոլոգիական նվաճումներից, նշված է Ֆինլանդիայի իշխանությունների տարածած հաղորդագրության մեջ։ Այսքան է, հարգելի հեռուստադիտողներ, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, բայց մինչ այդ հիշեցնեմ, որ ցայք հեռուստաընկերությունը արդեն անցնում է ամանորի տոնական ծրագրերին, մեր եթերում կլինեն բազմաժան ֆիլմեր, մուլտֆիլմեր և երաժշտական ծրագրեր, իսկ սերիալների հեշտական մասերին դուք կարող եք հետևել արդեն հունվարի 7-ից։